Բարև բոլորին, այս տեսանյութում ապրիլի 7-ի լավագույն և բարենպաստ ժամերն են և գույները։ Բոլոր կենդանակերպի նշանների համար։ Խոյեր, նոր նախագիծ սկսելու կամ հանդիպում պլանավորելու իդեալական ժամանակը կլինի ժամը 14-ից մինչև 15:00-ին։ Իսկ գույնը այդ օրվա համար կիտրոնի երանգն է։ Ցուլեր, ձեզ համար այսօր կարևոր գույն և ժամ գոյություն չունի։ Կարող եք կրել ցանկացած երանգ և ցանկացած ժամի կատարել ձեր բոլոր գործերը։ Եկվորյակներ, հագեք նարնջագույն, ինչ-որ բան, որպեսզի օգտվեք բարերար տիեզերական էներգիայից։ Իսկ ձեզ համար կարևոր ժամը դա 17-ից մինչև 18:00-ը։ Խեցգետիններ, շագանակագույն երանգը կօգնի ձեզ զսպել ձեր զգացմունքները։ Իսկ օրվա ձեր ամենահաջող ժամը դա 11:30-ից մինչև 13:00-ը։ Առյուծներ, ոսկեգույնը ձեր հաջողակ գույնն է այսօր, իսկ ժամը 9-ից մինչև 10:30 ձեզ համար բարենպաստ կլինի։ Կույսեր, պլանավորեք որևէ կարևոր բան առավոտյան ժամը 11-ից մինչև 12:30 և կարմիր հագնելը կօգնի ձեզ հաջողություն և դրական էներգիա ներգրավել։ Դե կարող եք ինչ-որ մի բան պարզապես կրել ձեզ մոտ, եթե չեք ցանկանում հագնել։ Կշարքներ, այսօր ձեր երջանիկ գույնը շագանակագույնն է։ Ժամը 15-ից մինչև 16:00 ձեր համար հաջողակ ժամանակն է։ Կարիչներ, փորձեք կատարել օրվա ձեր ամենակարևոր առաջադրանքները ժամը 17-ից մինչև 18:00 մոլորակների դիրքերի փոփոխություններից լավագույն արդյունքները ստանալու համար։ Եվ կարող եք այսօր կրել դեղին երանգը։ Աղեղնավորներ, կարող եք հագնել կանաչ երանգը կամ պահել որևիցե իր կանաչ գույն ձեզ մոտ, որպեսզի ձեզ մոտ բախտ գրավեք։ Եվ ձեզ համար ամենաբարենպաստ ժամը դա 10-ից մինչև 13:00-ն է։ Այցեղջյուրներ, ձեզ համար բարենպաստ են ժամը 17-ից մինչև երեկոյան 19:00-ն, և գինու կարմիրը ձեզ համար այսօրվա հաջողակ գույնը։ Ջրհոսներ, ձեր հաջողակ գույնը զմրուխտե կանաչն է, և ժամը 16:15-ից մինչև 17:45 ձեզ համար ամենաբարենպաստ ժամն է։ Ձկներ, մանուշակագույնը օրվա հաջողակ գույնն է ձեզ համար, իսկ ժամը 15:00-ից մինչև 18:00-ն, կարող եք ձեր բոլոր գործերն անել այդ ժամին։ Այսքանը լավ եղեք, եթե հետաքրքրում է գրեք, ես ամեն օր կանեմ սա ձեզ համար։